Los Angeles-ի ամենամեծ տարեցների խնամքի կենտրոններից մեկն է Ararat Home, որտեղ հատուկ խնամք եւ բուժում են ստանում ավելի քան 170 տարեցներ։ Արդեն երկրորդ օրն է այստեղ սկսվել են տարեցների եւ բուժ անձնակազմի պատվաստումները։ Նահանգային իշխանությունների կողմից հաստատությանը տրամադրված պատվաստանյութը Moderna-ն է։ Բուժ անձնակազմի գծով պատասխանատու Սյուզան Երանյանը շտապում է տարեցներին տեղյակ պահել, որ Moderna-ի համահիմնադիրը ազգությամբ հայ է։ Դա էլ նրանց նոր հույս եւ հավատ է ներշնչում համավարակը հաղթահարելու համար։ Շատ ուրախալի էր մեզ համար։ Ես անձամբ թարգմանեցի բոլոր պատվաստման հետ կապված կառավարական, երբ որ ինֆորմացիան եկավ մեզ, ես հայ աշխատողների համար եւ հիվանդների համար թարգմանեցի հակիրճ բովանդակությունը բոլոր կարևոր հարցերի եւ պատասխանների։ Եվ այնտեղ հենց առաջին կետից հետո նշեցի, որ իմի չայլոց հայ է այս Moderna կամպանիայի տերը, որը էլի մեծ պարծանք է մեզ բերում և հուսով ենք, որ պիտի աշխատի ես ամեն ինչը և լավ պիտք է լինի։ 1933 թվականին ծնված Տիկին Սիրանուշ Հալաջյանը ակամայից հիշում է ինֆլուենզա համավարակը։ Եվ մենք մինչև վերջը լեմոն գխմեինք, լեմոն գխամեինք, բայց անիկա ասանք չդևեց, մեկ ամիս կամ երկու ամիս անգամ չէ, վերջացավ, ասի շատ տարբեր համաճարակ է։ Տիկին Սիրանուշը սկզբում թերահավատորեն է մոտեցել, այնուհետև համոզվել, որ պատվաստանյութը հարկավոր է վարակի բարդ ընթացքից խուսափելու համար։ Նախ զավակներուս ուսի, չէ մամա արուսին ավելի լավ է, երեկի եգամ զարգին շիրակը և պամը չսկացի, վաղցավոր գիշերը դակություն և այլն պամը կունենամ չերմ, բայց պամը չեղը, նորմալ։ Արարատ հատուկ խնամքի բուժ հաստատությունում 398 աշխատակիցներ են պատվաստվել, նրանցից միայն 9-ն է այսօր որոշակի գանգատներ ունեցել՝ մկանային ցավեր, ջերմություն, գլխացավ։ Այսօրվանից պատվաստվում են նաև բուժ կենտրոնում բնակվող տարեցները։ Հիմա ներկայումս 170 հոգի են բնակվում այստեղ, մոտավորապես կարող եմ ասել 87-90-ը ստացան արդեն, այո, հետևում ենք շատ խորին ուշադրությամբ, որ տեսնենք ինչպիսի նշաններ ունեն, ինչպիսի անհանգստություններ կունենան պատվաստումից հետո, հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Եվ մեկ նշանաբան ունենք, ավելի վատ, քան COVID-ը, կարծում եմ, որ չի կարող լինել։ Բուժ անձնակազմի գծով պատասխանատու Սյուզան Երանյանը մեծ հույսեր է կապում պատվաստումների արդյունավետության հետ, բոլորին խորհուրդ է տալիս չխուսափել պատվաստումներից։ Մարտ ամսից սկսած այստեղ այցելությունները արգելված են, խստորեն հետևում են նաև հիգիենայի կանոններին վարակի տարածումից խուսափելու համար։ Նախորդ տարի հունիս ամսին այստեղ կորոնավիրուսի վարակի առաջին դեպքն է գրանցվել։ LA County-ում ինչքան քանակը բարձրանում է COVID-ի դեպքերի, այստեղ էլ զուգահեռաբար բարձրանում են քանակը հիվանդների։ Մահվան դեպքեր եղան, նույնիսկ այդ հիվանդները տեղափոխվեցին հիվանդանոց և հիմնականում մահվան դեպքերը տեղի ունեցան հիվանդանոցում։ Զարմանալի ձևով մենք ունենք 103, 104, 102 տարեկան բնակիչներ, որոնք հիվանդացան COVID-ով և լավացան։ Պատվաստումները կատարվում են կամավորության սկզբունքով։ 87 տարեկան Տիկին Այլիկ Իլյանը 3 առաջին անգամ է պատվաստվել։ Վախենում եմ էր վարակվեմ էր, նրա համար ուզում եմ էր ասեղ խպեն էր։ Խնամատար Վիկտորիա Քեշիշյանը 3 է ստացել պատվաստանյութը, այսօր թեթև գանգատներ ունի, խոստովանում է, որ 2020 թվականը իրենց աշխատանքի առումով եղել է ամենաբարդ տարին։ Մի քիչ թույլ եմ զգում, մի քիչ թևս է ցավում, բայց լավ եմ ամեն դեպքում, լավ եմ զգում, թեթև եմ, հանգիստ եմ և գոհ եմ, որ ստացել եմ։ Արարատ խնամքի հաստատությունում հուսով են, որ պատվաստանյութի գործածումը թույլ կտա առավել շատ կյանքեր փրկել, իսկ մինչ այդ տարեցները շարունակում են անհամբերությամբ սպասել զավակների հետ անմիջական շփումների թույլտվությանը։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։